Հարգելի գործընկերներ, հարգելի պարոնդատախազ, սիրելի քաղաքացիներ, ուրեմն հունվարի 28-ին ես լսեցի Սեյրան Օհանյանի հարցազրույցը, հատուկ ինձ հետաքրքիր էր ինչ է խոսելու Սեյրան Օհանյանը հունվարի 28-ին, երբ իրեն հանց տվեցին, որ գլխավոր դատախազը պատրաստվում է գալ ազգային ժողով, ինքը այդ համատեքստում ինչ ասաց, որ մենք պետական կառավարման համակարգում հմտություն չունենք, միայն խոստումներ ենք տվել և հանրությանը պետք է մատուցեն և մոլորեցնեն և մոլորեցած հանրությանը շեղում են։ Նախապատրաստած գործիքակազմ և տվյալներ ունեն, որոնք նետելու են հանրության մեջ ուշադրություն շեղելու համար։ Կարճ ասած, մտավախություն չունեմ, շատ պետք է աշխատեն, որ կատարեն այն գործը, որը մենք ենք իրականացրել, և որքան էլ մեզ հետապնդեն, այնքան ծանր չի այդ հետապնդումը, որքան բանակի վիճակը, որքան Արցախի վիճակը, և ինչ պիտի արած լինենք, որ իրենց հասնենք։ Այո, 5 միլիարդ դրամ մենք չենք գողացել, և այդ մեքենայությունների շղթան մենք չենք սարքել, 5 միլիարդ դրամ, որտեղ ընդգրկված են տարբեր տեսակի պաշտոնյաներ, տարբեր մականդակների, որոնք մի շղթայի մաս են կազմել, որի արդյունքում 5 միլիարդ և ավել դրամ են գողացել, կերել, ես չգիտեմ ինչեր են արել, և հիմա ասում են, որ մենք մեղավոր ենք։ Եվ դա տեղի է ունեցել անպատժելիության արդյունքում, որովհետև բոլորը միասին աշխատել են, և դրա վառ ապացույցը նաև, որ տարիներ առաջ Հանրապետական կուսակցության պաշտոնյաներից մեկն ասում էր, որ Հայաստանի վարչապետ դառնալու ճանապարհը տանում է Մելիք Ադամյանով։ Դա նրա մասին է, որ իրենք վստահ էին, որ մոտակա 100 տարին, մի քիչ տենց ճոխացրած ասեմ, իրենք են լինելու իշխանության, և այո, 5 միլիարդ դրամ էլ են տանելու, գուցե մի տեղ էլ ուրիշ 5 միլիարդ դրամ լինի, ու այդպես իրենք վստահ էին, որ որևէ կերպ երբեք չի բացահայտվելու իրենց կերածը և իրենց թալանածը, որովհետև Հայաստանի Հանրապետության վարչապետ դառնալու ճանապարհը տանում էր Մելիք Ադամյանով, սակայն 2018 թվականը մի խոսքով բոլոր պլանները խառնեց։ Եվ նույն այս մարդիկ, որոնք մեզ մեղադրում են տարատեսակ ամեն ինչի մեջ, ապրիլյան պատերազմից հետո նույն Սեյրան Օհանյանն էր նախարարը, մեկ տարի անց 2017 թվականին իրենք հրավառությամբ նշեցին իրենց հաղթանակը 2017 թվականին։ Սա ուզում եմ դետալներ են, որոնք պետք է հիշենք, որովհետև երբ գալիս են այս ամբիոնից խոսում, թվում է թե այս մարդիկ որևէ բանից տեղյակ չեն, թվում է թե իրենք մի խոսքով անմեղ են, եթե անմեղ են, այս դահլիճը ինչու է դատարկ, երեք մեզ մեղադրում էին վախեր ունենալու մեջ, ասում էին, որ մենք վախեր ունենք և այլ և այլ, այո, և հիմա դահլիճի ընդիմադիր հատվածը դատարկ է, և պարզ է դառնում, թե ովքեր վախեր ունեն և ինչից վախեր ունեն, իրենք վախեր ունեն, որ այսօր այս ամենը լսելուց որևէ արձագանք, որևէ պատասխան, որևէ արդարացում ասելու չունեն, չունեն խոսքեր, որպիսի արդարանան, բայց վստահաբար գնալու են ելույթներ են ունենալու, փորձագիտական կարծիքներ են հայտնելու, ասելու են, որ այս գործերը կարված են, սանք մի խոսքով, մենք գիտենք, սցենարը նույնն է լինելու։ Ես ցավում եմ, ես շատ եմ ցավում, որ այսօր մենք լսում ենք այս ամենը և մենք ապրել ենք այս հասարակությունում, մեր եղբայրները գնացել են ծառայության, այս բանակում, որի նախարարը եղել է Սեյրան Օհանյանը ու որի մասին մենք երեկ և այսօր լսեցինք այս խոսքեր, այս փաստերը։ Տիկին դատախազ, շնորհակալություն եմ հայտնում ձեզ այս զեկույցների համար, որովհետև մեր հանրությունը իրականում երկար է սպասել արդարության, և ես վստահ եմ, որ մենք այսօր արդարության ճանապարհին ենք, և շատ կարևոր է անկեղծ այստեղից խոսել հանրության հետ և բացատրել այն ամենը, ինչ տեղի է ունեցել, և ես կուզենայի այսօր այս ամբիոնից լսել Սեյրան Օհանյանին, լսել նրա խոսքերը, նրա արդարացումները, բայց ցավոք այդ հնարավորությունը մենք չունենք, որովհետև երեկ ասեցին, որ նա վատ առողջ է, ես առողջություն եմ մաղթում Սեյրան Օհանյանին, և կցանկանայի, որ թեկուզ մի պարագայում
ցանկացած հարմարապարակայում նախոսել եւ որևէ ձևով անձագանքեր այն բոլոր փաստերին, որոնք այստեղ հնչեցին։ Շնորհակալություն։